Արդեն դու էլից չես հավատում։ Գիտես, ես քեզ զգուշացնում եի։ Էս ինչ վիճակ է։ Ինչի ես խմել։ Մենք մեղավոր ենք, Ալինա։ Չէ, ավելի ճիշտ ես եմ մեղավոր։ Աբելի մասին պատմել եմ, գիտես։ Գիտեմ։ Իր ընտանիքի իմ ընտանիքի պես սիրում եմ։ Ես բան էի ուզում ասել։ Հետո, հետո։ Երկու ամիս ամենասել մինչև նայգը, որ ինքը գա ես հանգիստ կլնեմ, որ մոտ էդ մարդ կա, որ ապահովես։ Նորմալ արդ։ Իրեց այդ տեղերում։ Աբելի քույրը, դիտեք այսօր ժամը 8-ին։